Բարև ախպեր։ Ո՞նց ես։ Ոչինչ, Տարոն ջան, որ չարամ։ Էս ի՞նչ ես հավաքում։ Հա։ Էս ի՞նչ ես հավաքում։ Ես եմ, դու ո՞նց ես։ Լավ եմ։ Մի օր իմ հետ մի ժամ գաղտնի քայլես, կտենաս ոնց են արում, ինձ շատ է ցավացնում։ Բայց ոչինչ, գիտես, ինձ ահագին բուժեցին Մոսկվայում։ Ես էս որ հավաքում եմ, մի մասը դնում եմ, որ ինձ ուղարկեն Մոսկվա բուժումների, տոմսը, ասենք, իմ հիմնադրամից է, մեկ է հայկական եկեղեցուց։ Մի հատ Սմբատ կա, ինքն է անում։ Իսկ մնացածը Աստծուն փառք, ես եմ վճարում ինձ, դրա համար հիշում ես, առաջ չաղ էի, հիմա ավելի եմ նիհար։ Շիջ եմ ման գալի։ Մեկ-մեկ բան որ ելնում է, լավ-լավ բաներ գցում եմ։ Զիբիլի մեջ։ Օրինակ սիգարետ են գցում, տարբեր բաներ են գցում։ Մի բանով օգնե։ Էսի ով ա նվիրե, գիտես։ Էսի ում հեռախոսն ա։ Պահել ես։ Բա ոնց, էսի քո նվիրածն ա, արդեն 2 տարի ա ես ան, այ ինքը աշխատում ա նորմալ։ Աստծուն փառք, լավ եմ պահում։ Ցելոֆանի մեջ էլ պահում եմ, որ հանկարծ ընկնեմ, չջրոտվի կամ բան չլինի, ասենք։ Բա նոր տարուն ո՞նց ես պատրաստվում։ Նոր տարի ես չեմ նշում, Տարոն ջան։ 2019 թվից հետո չեմ նշում։ Գիտես ինչի համար, որովհետև մի օր արի Մերյան ու կամ արի փողոցում մի ժամ իրար հետ քայլենք։ Կտենաս ինչքան են արհամարհում։ Եթե ժողովուրդը իրար հետ հաշտ չի։ Ես ոնց կա։ Են արհամարհում։ Դե, մեր երկիր բերեցին անտարբերությունը, մեկը մյուսի հանդեպ սառը վերաբերմունքը, ու այդ վերաբերմունքը մտել է արդեն ընտանիքներ։ Այդ վերաբերմունքը ամենուր է։ Այդ վերաբերմունքը ինձ էլ է ցավ տալի, բայց առաջվա նման ոչ մեկին վատ բան չեմ ասում։ Գիտես ինչ եմ ասում հիմա։ Ասում եմ, ինչքան արժան չեղա այստեղ, գոնե արժանանամ Աստծո արքայությանը։ Ինչքան անարժան եղա արհամարհվի համար, այդքան Աստված լայն դռներ բացի ինձ համար, որ գնամ բուժումների ավելի լավ-լավ տեղեր։ Ան ախպերս։ Շնորհակալ եմ, Տարոն ջան։ Էսի ես բան չեմ անի, կպահեմ իմ բուժման համար, որովհետև ես հələ էլի բուժումներ ունեմ։ Ուզում ես մյուս տարի ամառը դաժե կարամ փաստաթղթերը ցույց տամ, ոչ մի բան, լավ եղի արո։ Երբ որ ես օպերացիայի գնամ։ Հաջողություն։ Լավ մնա, Տարոն ջան, Աստված քեզ բոլբոլ օրհնի։ Այսօր քո շնորհիվ շուտ եմ տուն գնալու։ Աստված հազար օրհնի քեզ։ Քո բարի։